Քաղաքական ակտիվությանը զուգահեռ ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի ընտանիքում նաև հարսանիքի են պատրաստվում։ Ինչպես հայտնի է, Ծառուկյանի ավագ որդին նվերը նշանվել է անցած ամառ։ Արտակարգ դրության ռեժիմը հանելուն պես կնշանակեն հարսանիքի օրը։ Մի քանի շաբաթ է, արդեն ընտանիքին պատկանող ռեստորանային համալիրն է կարգի բերվում։ Փարավոնում բուրըն նախապատրաստական աշխատանքներ են ընթանում։ Սրահի դիզայնն է փոխվում, ամեն ինչ անելու են, որ թագավորական հարսանիք ստացվի։ Հարսնացուն Արփին, հայտնի ընտանիքից է։